Ները մարդիկ, որոնք առաջընթացի ամենաառաջնային ուղին համարում են կրթությունը։ Ցավոք վերջին ժամանակներում ուսուցչի դերու նշանակությունը բավականին իջեցվել է, որը միտումնավոր է արվում, քանի որ ցանկացած զարգացած պետությունում ռազմավարական նշանակություն ունի կրթությունը։ Չէ՞ որ եթե հանրությունը կրթված չէ, իրենք ընդունակ չեն ունենալ բանակ, իրանք ընդունակ չեն պաշտպանել ոչ գիտակցապես, ոչ էլ ինչ-որ բաներ ստեղծելով։ Մի պահ ետ նայենք, ինչ ունենք և ինչ ունենք այսօր։ Օր-օրի փոքրացող երկիր, որդրամոլ իշխանականներ, ցավոք, հարգելիներս, այս հավաքը միտված չէ ուսակցական ճանաչողության կամ անձերի ճանաչողականության համար։ Այս ժողովը միտված է էլ ավելի մարդկանց միավորման համար, միասնություն, որը ապացուցում է այն, որ մենք պարզապես բիոզանգված չենք, ինչպես որ մեզ օգտագործում են մեր ներկայիս և ցավոք նախկինական իշխանությունները։ Մենք այսօր այստեղ հավաքվել ենք, որպեսզի ցույց տանք մեր ուժը, մեր հավաքական կերպարը, որը երկու բառով կոչվում է երրորդ ուժ, և երրորդ ուժը ես եմ, դու ես, բոլորս ենք, մենք պետք է բռունցք դառնանք և իլուր բոլորի ցույց տանք, որ մենք կան, որ մենք գործելու ենք, որ մեր հավաքական կերպարը այն է, որ մենք պետք է պայքարենք, այո, ինչպես ասում էր Մոնթեն, մենք դեռ Արցախ ունենք, Արցախի հարցը միայն փակելով և մի կողմ դնելով չէ, հետևաբար Աստված առաջ, հիրուր խելք։